Արա ես որ թուրքին բացել են, ասում են էստի համեցեք։ Եսա թուրքը իջել է հայաց ողի մեջ, բետով եմ մտացում դրա մասը, այսա բեջ։ Եսի ավելի վատ ձևով են գալու, եսի ժուրնալներ, կատենակ ինչ է կանելու, մենք սաղ կրվող տղեքով։ Թուրքեի թուրք ադրբեջանական գործակալական ցանցը, պահանջում են բոլորին մանդատները դնել, պահանջում ենք, մենք թուրքի հետ ոչ մի բան չունենք անելու, չկա բարեկամություն թուրքի հետ։ Վեր։
մնացածի անհանգստություն պատճառ է։ Ինչ է ստացվում։ Գեղեցկությունը զոհիր ապարտ։ Ինձ մարդուցի հարցը։ Ինչ է էմոցիոնալ։ Բերեք թուրքերին չայ ու կոֆե տվեք, արա։ Էս պահին Լուսուն թուրքի լծի տակ, ուրա ծառայություն տանեմ, ոչ Ղարաբաղի 7-ը մարզում, ուր են ընդեի ոստիկաներ, ուր են, հեսո սաղը մեր ծառայություն եք տանեն, 5000, թուրքի վեջին չէ, Հայաստան կա կամ չկա, ղեկավարներ լուսուն տոմս առնելու է դա Ամերիկա, դե արեք լաբրեք. Что думаете вы? Пишите в комментариях. Спасибо за просмотр. До новых встреч. Спасибо за просмотр. Поставьте лайк, и если вы не подписаны на наш канал, то подпишитесь.